երկու հատ է, անհավասար այնուամենայնիվ չի լինի, հա, ընտրական գործընթացը այդ առումով, որովհետև մյուս թեկնածուները չեն կարողանա փակցնել իրենց այդ մեծ։ Գիտեք, իհարկե կա անհավասարություն ի բնե պայմանները, երբ որ երկու ընդամենը հնարավորություն կա այդ բիլբորդերի, անհավասար են, բայց ես չեմ կարծում, որ այդ մեկ բիլբորդի առկայությունը որոշիչ է լինելու։ Այո, առավելություն է, ով որ ստացել է վիճակականությամբ երկուսը, ունի փոքր առավելություն, բայց այս այն դարը չէ, որ դրանից կախված ինչ-որ մեկը դառնա համայնքի ղեկավար կամ ձևավորի մեծամասնություն կամ չձևավորի։ Պարոն Հակոբյան, եւ նաև այսպիսի հարց, տեսեք, տեսակետներ են հնչում, որ իշխանությունն է ասում, նաև Հանրապետություն կուսակցությունը, որ թույլ չեն տալու Գյումրի 2 լինի Էջմիածնում, հա, Վաղարշապատում, մյուսներն էլ ասում են, որ պետք է Փարաքյար լինի։ Կա քննարկում արդյոք կամ սկսվելու է ընդդիմադիրների միջև, որ օրինակ եթե ինչ-որ մեկ առավելագույն ձայները հավաքի, բայց անցողի 50%-ը չլինի, այսինքն միանձնյա չկարողանա ղեկավարել, մյուսները կմիանան, կոալիցիա Նախ կլինի, թե հասկացա, նախ շատ բացասական եմ վերաբերվում նման հայտարարություններին, դատապարտում եմ, քանի որ դա հակաժողովրդավարական հայտարարություն է, ինչ է նշանակում Գյումրի 2 չի լինելու։ Գյումրիում տվյալ համայնքի բնակչությունը վստահեց իր ձայնը տվեց, ում որ տվեց, եւ դրա արդյունքում ձևավորվեց նոր իշխանություն։ Այնպես չի, որ մեզ բոլորից դա դուր պիտի գա կամ դուր չգա։ Ամեն դեպքում եղավ ժողովրդավարական էլեկտորալ պրոցեսների արդյունքների ամփոփում։ Եթե մենք ասում ենք Գյումրի 2 թույլ չենք տալու, այսինքն ինչ են ուզում ասեն, փորձելու են կանխեն ժողովրդավարական ընտրությամբ նոր իշխանության ձևավորումը, սա կարծում եմ հակաիրավական, գրագիտության սահմաններից դուրս արված հայտարարություն է, որը նորից պետք է խստորեն դատապարտել։ Ինչ վերաբերվում է ձեր հարցի բուն էությանը, այս պահին իհարկե, քանի դեռ որևէ արդյունք չկա, ընտրությունները չեն եղել, կոնկրետ ոչ մի բանի մասին խոսալ հնարավոր չէ, բայց մշտապես հայրենի կուսակցությանը, կուսակցությունը հանդես է եկել այն դիրքերից, որ պետք է անենք մեզանից կախվածը քաղաքացիական պայմանագրին, տեղերում, տվյալ պահին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում իշխանազրկելու համար։ Այսինքն մենք նման բացառումներ իհարկե չենք անում, կգա ժամանակը, արդյունքները կամփոփվեն, քաղաքական կոնսուլտացիաները կսկսեն եւ մեծ հույսով ենք, որ դրա արդյունքում Էջմիածին համայնքում կդադարի իշխանություն լինել քաղաքացիական պայմանագիրը։ Պարոն Հակոբյան, իսկ Խաչիկ Մանուկյանի հնարավորությունները ինչպես եք գնահատում, իր մարդկային որակները դուք նշեցիք, իսկ ընդհանուր առմամբ ինչպես եք գնահատում, հնարավոր կլինի միանձնյա հեռացնել Նիկոլ Փաշինյանին Խաչիկ Մանուկյանի դեմքով։ Տեսեք, մենք անելու ենք մեզանից կախված ամենը, որ պարոն Մանուկյանի գլխավորությամբ թիմը հավաքի հնարավորինս բարձր ձայներ, այսինքն հնարավորություն լինի անգամ միայնակ իշխանություն ձևավորել, բայց իհարկե կանխորոշել հստակ, թե Վաղարշապատի բնակիչները ինչպես կձևավորեն իշխանական տոկոսները եւ քվեարկության տոկոսները, դժվար է ասել։ Ամեն դեպքում պարոն Մանուկյանը, Խաչիկ Մանուկյանը այն կերպարն է, որ ես վստահ եմ, ցանկացած Վաղարշապատի բնակիչ կուզենա իր համայնքի ղեկավարին տեսնել հենց Խաչիկ Մանուկյանի նման եւ փորձի առումով կառավարչական, եւ կենսափորձի, եւ բարոյական արժեքների, եւ խոսքի, եւ կեցվածքի առումով հենց այնպիսի մարդ, այնպիսի համայնքի ղեկավար, ինչպիսին Խաչիկ Մանուկյանն է, հետեւաբար ես գնահատում եմ շատ բարձր իր շանսերը ձևավորելու իշխանություն, լինելու համայնքի ղեկավար։ Շնորհակալ եմ։